Տեղյակ եք, որ շահագործվում են շարժական արագաչափեր։ Ինչ կարծիք եք այդ մասին։ Սենց բացասական կարծիք եմ։ Զուտ բյուջե լստնելու այդքան բան կարամ ասեմ, որ իրենք ոչ մի լուրջ նպատակ չեն կարող իրականացնել մեր առօրյա երթևեկության մեջ, որտեղ որական 15-ը վթարա լինում ամենաքիչը։ Ու հաստատ այդ շարժական արագաչափից ոչ մի բան ուրիշ բան չի փոխվելու։ Այո, գիտենք, արդեն լսել ենք։ Բացասական ընդհանրապես։ Դա շատ ված մանաշ վարորդի համար։ Վթարի հետևանքը, չգիտեմ, մարդ ես կարող տեղալում, ասենք 60-ը տված, 60 քանից ես գրեմ, որ պետք է դե։ Այդի ոնց որ թակուն մտնեն ջեբներս էլ։ Լսել եմ, բայց որպես այդպեսին չգիտեմ իրենք ինչ տեսք ունեն, որտեղ են գտնվում ընդհանրապես եւ ինչպես նկատել իրենց, ամբողջ ասած եւ ուշադրություն է շեղում, անընդհատ կարծես թե փնտրում ես շարժական արագաչափ։ Այո, տեղյակենք, դա չենք ուզենա որ լինի, սովորական եթե կաթոլին, իսկ այդ թակտված մեքենաները մեզ ձեր չի տալի, որտեղ ամեն վարկյան կարող են նկարվել։ Տեղյակեմ, այդ կարծիքը վատ է։ Այսինքն տրասը իմա տված է 60-70, չգիտես, 72 անցնես, ըտե կարող ես նկարի։ Լսել ենք։ Դրական կարծիքի ենք։ Այո։ Դե կարծիքը որն է, եթե օրենքի սահմաններում իրենք ճիշտ անեն, սխալ չի։ Ընդհանրապես օրենքի տեսանկյունից կարծում եմ, որ շատ ճիշտ որոշում է, որովհետև տուգանքները իրականում այսօր երթևեկությունը Երևանում շատ վատ է, հա, մեղմ ասած վատ է, որովհետև ով ոնց կարողանում է քշում է։ Ըստ ձեզ արդյոք այդ արագաչափերի շահագործման դեպքում երթևեկությունն ավելի կկանոնակարգվի։ Իմ կարծիքով ոչ։ Ոչ մի դրական արդյունքի չեն ասնի։ Իմ կարծիքով ոչ, որովհետև նրանք ոչ մի լուրջ բան չեն ներկայացնում իրարից, ոչ մի լուրջ բան։ Դրա համար չէ, ինձ թվում է ոչ մի բան չի լինի։ Գիտեք ինչ կա, սա մի բան կա, եթե ուզում են երթևեկությունը կանոնակարգվի, առաջինը մենք բոլորս էլ գիտենք, իրանք էլ գիտեն, որ մենք գիտենք, թե այդ բայ վարորդները, իրանց այդ վկայականները ոնց եւ ինչքանով են գնում։ Թող էդի չանեն, թող մարդիկ նորմալ սովորեն, վարորդություն անեն, այն ժամանակ արագաչափ են պետք չի գա։ Այդքան կամերա, այդքան արագաչափ, այդքան ճանապարհային ոստիկան, սաղ ոստիկանը կռվում, բայց էլի վթարները շատ, ավելի լավա թող դրա տեղը, ասենք հերոստացույցով երթևեկության կանոններ կարոզեն, սովորացնեն, ոչ թե այսպես բռնեն թաքուն ջեբերներից մտնեն ու վсё հետո։ Չեմ կարծում, որովհետև ամեն դեպքում այստեղ կարելի ասել, որ երկու կողմը կա, եթե նկատում են, չեն գերազանցում արագությունը, եթե չեն նկատում, իհարկե կան այնպիսի վարորդներ, որոնք գերազանցում են, որը եւ բերում է վթարային իրավիճակների, եւ համաձայն եմ, կարող եմ ասել, եւ նաեւ որոշ չափով համաձայն չեմ կարելի ասել։ Նայեց ինչ տեսանկյունից ենք նայում հարցին։ Չեմ կարծում։ Ավելի շատ վթարային կլինի։ Որտեղ արդեն մարդիկ կմտածեն ավտոյա կայնած մայթի վրա, այդի շարժական կամերայը ռիսկի դորում զատալու հետևի ավտոն կա։ Դե որ օգուտ պիտի լինի, եթե կանոն արը ստեղծել է, օգուտ պիտի լինի։ Մենք սովոր ենք, հա, օրենքը մեր մոտ գրվում է նրա համար, որ շրջանցենք։ Օրենքը գրվում է, որ օրենքը պահում են, մենք ամեն ինչ անում ենք, որ այդ օրենքը շրջանցենք։ Այդ տեսանկյունից թե ինչքանով օգտակար կլինի միայն ժամանակը ցույց տալ։ Ըստ ձեզ կնվազեն վթարները։ Չի ասեմ, ինչքան գնում, այնքան ավելանում են, ոչ թե պակասում են։ Ոչ, ինձ թվում է ոչ քաղանգարի ոչ է կօգնի, հաստատ դեպի լավը ոչ մի բան չի լինելու։ Եթե մեր պետությունը այդքան մտածում է մեր մասին, դու առաջ հերթին մտածի, որ մարդիկ սովորեն, ոչ թե փողը տան առնեն։ Իհարկե ոչ։ Նույն ձևի քշում են։ Այսքան շարեցին, նվազեցին, ավելի շատացավ։ Ավելի շատացավ վթարները ու ավելի ամեն վթարը մի հատ մահ, չգիտես ինչ, այ տենց վիճակ։ Գուցե որոշ մարդկանց կյանք փրկի, բայց կարող եմ ասել, որ ունեն նաև կրկնակամ ասեմ բացական կողմեր։ Կնվազի թե չնվազի չեմ կարող ասել, բայց եթե չլիներ այդ շարժականը, ավելի լավ կներ։ Վթարները ավելի շատ անան դրանով։ Վթարների թիվն էլ պիտի բացակայի։ Պակասի։ Վթարները կանակը թող մարդկանց սովորեցնեն քշել, վթարներ չի եղել։ Դա ուղղակի իմ կարծիքով լրացիչ գործոնա։ Այսինքն մարդիկ տեսան, որ ուղղակի արագաչափերով հնարավոր չէ, հա, այս բaragayum որոշում ընդունված լրացիչ ինչ որ կերպ ազդել, թե ինչքանով օգտակար կդառնա այն ժամանակը ցույց կտա։